այդ մարդկանց տենսն են վերաբերել։ Տիգրան ջան, պետք է բոլոր ձեր մանրին ասեք, իսկ պետք է այն մարդկանցից ու այն բիզնեսներից, որոնք պատերազմից հետո ոք են դրել ապսակի բան արել է, ծեցեք համուզեք, որ ձեզ պետք է միանան։ Որտեղ այն շուտ դուք եք ասում քաղաքական ճիշտ է, բայց այդ մարդկանց համար նվիրվածության իրական Աշխարհը մենք այդ բոլոր ծախսում շուտ սխալ գործում ասենք։ Այնս ենք իրենք խոսանք այդ օրը գալու։ Այդ օրը գալու որ երի բացվելու է որ իսկապես մնացրեմ նկերում ճիշտ անպայման սցենար դրել Ղարաբաղի կառավարության որ մենք էլ տեսա դիշերը կարողանանք կտեսնենք աղավնու շրջապատված։ Այս սցենարի համար պատրաստվեք դեմյակ ու դնեք երում բանակում մենք որ ասում ենք սեյֆ ու բացում ենք սցենարները վերածա։ Պարզվեց մենք որ պատերազմը սկսեց սցենարները ամեցին չէ կար, ավելի իրականության է չէ կար։ Այսօրվա իրականության սցենարը մշակել, ոնց է կանելու, որ հանկարծ որևէ մի դուք պատանի մեջ չհայտնվի։ Պետական կառավարման մեխանիզմների մեջ դուք այսօր ուրիշ բան եք պետք անել։ Պատերազմից հետո Ղարաբաղի իշխանությունը սցենարն է պետք ամեն օր մշակել, ինչ զարգացում կլիներ։ Երեք տարվա ծրագիրն է կոնկրետ այդ կետի մասին պետք ունենային դրավությունը։ Այդ դա չանելու են ժողովում կարան ասեն, այն գիտեք քաղաքական գործիչները Երևանում իրանք չեն կոն պատասխանատվությունը կրելու։ Այո, հայաց գնա կրելու, իսկ Արցախի իշխանությունը դուք ինչ է կարել, որ հայաց է ամբողջովին գա այդ պատասխանատվությունը։ Եթե ուզում եք հայաց գստյուք է, բոլորը ձեզ միանան, ուրեմն պետք է մի բան անեն։ Եթե բոլորս մյուսին դրա մեվադրանքը գցել, լավ սովորել։ Կգնան չեն գնա, Արցախում նստած ասմատերին դա ուրիշ տեղի արցախցին քո առաջին է գա, Հայաստանում են մեկ նենա, դինի իրար մեղադրի կա, մենք ուզում գտեք թե ոնց են կանալու, որ իսկապես էտ մարդը կավորվա։ Եթե ճան, պարզապես էտ կան ասելու ուտեն չխային կոնով ասելու, ոչ մեն չի կա։ Արի, ես ուտեր ամենոկանը հայրով աշեք, նստենք, մշակենք, մեր ուստը ոնց են կացրացնելու, որ են մարդը, որը այսօր խապնված է, վախեցած է, ուրիշ ձևը, կս ուրիշ տեղից հայ չեն գտնել։ Եղան չկաց ես Հայաստանում հեղաց, էկ զուտ ենք, ինչ է կես ենք, իրար պետք է համուզենք, եկեք մեր դեզ ունենք փոխերին, մեր համուզունան տեսնենք փոխերին, էկ համախնդման համար նոր սենամներ միշակենք, ժորջը բոլորը տողք են ու մարդիկի տողք են որ եղերը Հանսյա իրապարգում չտարը, բայց մտածենք ոնց անենք բերենք նրանց այդ նորերին, որ բանակ ենք ես անենք։ Եկեք հաջորդ արտագնանի ստրես պանելային քննարկման Բերդորում։ Բարգոց է, ճիշտ ասած սկզբից ունենց անհանգստությունն էի, որ թե չորս բանախոսներից հատկապես ո՞ին է վերաբերվում ձեր վերաբերմամբ, բայց վերջում մի քիչ ավելի որոշակի ասա։ Հիմա համախմբումը դա ոչ թե իմ ասած ես կամ որ ես եմ հասկացել համախմբում իմ ասած խոսքս ինձ էլ վերաբերում, եթե կովրա ես վերցեք։ Հա, ես իմ վրա վերցնեմ։ Հիմա որտեղ ես հիմար չեմ։ Ես հասկանում եմ, երեցի հասկանում դրա մասին։ Հիմա լսեք։ Համախմբման գաղափարախոսությունը դա անձերի շուրջ չի եղել, որ մենք մտածենք թե որանի շուրջ է համախմբել։ Համախմբման գաղափարախոսությունը գաղափարի շուրջ է։ Իսկ գաղափարախոսությունը այսօրվա այնքան ակնհայտ է, թե ինչի շուրջ պետք է լինի այդ համախմբումը, որ այդ գաղափարի տակ անձերը ոչնչանում են, դառնում են մոլեկուլներ։ Հետևաբար ստեղ անձերի հանգամանքը գոյություն չունի։ Իսկ ինչ որ վերաբերում է, թե ասենք ովքեր պետք է գնան Բերձորում ապրեն, այդպես խնդիր չկա, որ Երևանի կենտրոնի բնակիչները, այսօր Արցախում կան հազարավոր մարդիկ, որոնք ունեն տարական կեցության հետ կապված խնդիրներ, փախստականներ, որոնք եկել են Շուշիից, Հադրութից, Ադրբեջանի կողմից օկուպացված տարածքներից, և այդ մարդիկ ունեն բնակարանային խնդիրներ, և այդ բնակարանային խնդիրների լուսման աշխարհագրական առաջնային վայրը իմ կարծիքով դա Բերձոր քաղաքն է և Լաչինի միջանցքի տեղակով գտնվող գյուղերն են։ Եթե այդ խնդիրները ընդեղ լուծում, այդ մարդիկ գնում են ընդեղ ապրելու, ու պետք չի ման գազ գտնել հայրենասեր մարդկանց, որոնք գնան նեղություն կրեն ապրելու ընդեղ, որովհետև շատերի համար դա կարող է նաև հաճույքով էլ գնան ընդեղ։ Եթե ընդեղ ստա պետական ծրագիր է, իսկ այդ պետական ծրագիրը անող մարդ այսօր Արցախի ազգային ժողովում ասում է, մենք պետք է Բերձորը շրջանցենք, Բերձորցիներ ուրشادիր լսեցինք, ես ձեզ չեմ ասում դուք ընդեզ գնացեք, ուղղակի ձեզ ասում եմ, որ այս ընդեղ գալու ադրբեջանցիներ։ Հիմա ասում եմ այդ մարդուն ընդեղից հեռացնելը եւ դրա գաղափարի շուրջ համախմբվելը շատ ավելի կարեւոր է, քան բանախոսներից որևէ մեկի շնորհակալություն։
Իվերջո, ասպեց կիճ առաջ, որ ավելի քան 100,000